Ուզում եմ նախ ասել, որ հիմա տեղի ունեցող պրոցեսը մեր կուսակցության համամասնական ցուցակի հաստատման երկփուլ ընտրությունների առաջին փուլի քվեարկությունն է։ Ի տարբերություն որոշ օլիգարխիկ ու կլանային կուսակցությունների, մենք մեր ցուցակը ահա այսպես ենք կազմում։ Մեր պատվիրակները գալիս են, գաղտնի քվեարկությամբ քվեարկում են եւ այդպես կազմվում է մեր ցուցակը։ Այդպես որոշվում է մեր առաջին համարը, երկրորդ համարը, երրորդ համարը, չորրորդ համարը ու այդպես շարունակ մինչեւ վերջ։ Ուրիշ կուսակցություններում դուք վստահաբար գիտեք, թե այդ պրոցեսը ինչպես է տեղի ունենում, ինչ առուծախեր են տեղի ունենում եւ ինչ մորթոցիներ են տեղի ունենում։ Հիմա եթե ունեք հարցեր, սիրով Պարոն Ալեքսանյան, այսինքն մենք ճիշտ ենք հասկանում, եթե ասում ենք երկու փուլ, հիմա 50-ը ընտրվում է, հետո հաջորդ 50-ը, ընտրված 50-ը պետք է ըստ համարների արդեն այդ ընտրությունը կայանա։ Ձեր ցուցակը դրանից հետո շարունակվելու է ինչպես, թե 50 հոգու ցուցակ է լինելու։ Տեսեք, չէ, իհարկե 50 հոգու ցուցակ չի լինելու, շատ մեծ ցուցակ է լինելու։ Հիմա ընտրվում է փաստացի առաջին 50-ը եւ երկրորդ 50-ը եւ մնացածն էլ է կազմվում իհարկե, բայց առաջին 50-ը ընտրված, որը որ կընտրվի այս քվեարկությամբ, իհարկե հետո օրենքով սահմանված կարգով քվոտայի միջամտություն կարվի, բայց այդ կազմավորված 50-ը հետագայում մի հատ էլ երկրորդ փուլի քվեարկության կանցնի, որպես այդպես միայն այդ առաջին 50-ը, հա, նույն կարգով կանցնի, որպեսզի արդեն կազմավորվի այդ 50-ի դասավորվածությունը։ Դրանց հետո մյուս 50-ի Իսկ մյուս 50-ը արդեն կազմավորված է, իհարկե քվոտայի միջամտությունը կլինի եւ վարչությունը կունենա որոշակի համաժողովի կողմից սահմանված կարգով կունենա շատ փոքր ինչ որ միջամտության բան, հնարավորություն, բայց հիմնականը կլինի քվեարկության։ Այսինքն վարչությունը կարող է հնարավորություն ունենա 55-րդ համարին, ենթադրենք տեղափոխի 57-րդ համար, այնտեղ մեկ հոգու այսպես մի միջամտություն անի կամ երկու հոգու։ Չէ, էական փոփոխություններ չեն կարող լինել։ Պարոն Ալեքսանյան, քանի որ մեկ անգամ արդեն նման փորձ եղել է, որ սխալ հաշվարկ, անգամ ձեր թիմակիցները կեղծիքների մասին բարձրաձայնեցին, հիմա այս ընտրությունների հետ Մեր որ թիմակիցն է կեղծիքների մասին բարձրաձայնել։ Ինչ կեղծիքների մասին։ Նախորդ ընտրությունների հետ կապված վարչության։ Հիմա այս ընտրությունների հետ կապված է Ընկերներ, վստահություն կա, ու արդյոք այդպես կտրուկ փոփոխություններ կլինեն հնարավոր առանց Նախ ես հասկանում եմ իհարկե, որ Հայաստանում որոշ օլիգարխիկ ու կլանային ուժեր ամեն կերպ փորձում են արժեզրկել ժողովրդավարական ընտրությունների մոդելը ներկուսակցական համակարգում, բայց ես ուզում եմ ձեզ ասել, որ մեր ընտրություններում ընդհանրապես ժողովրդավարության հետ կապված կամ կեղծիքների հետ կապված որևիցե միջադեպ չի եղել, բայց ես ուզում եմ ձեզ նաև ասել, որ սենց այսպիսի ընտրական մոդել, որ 1000 հոգի ընտրում է մեկ քվեաթերթիկի վրա 20 հոգու, 30 հոգու, այս դեպքում 50 հոգու, դա շատ բարդ ընտրություն է եւ շատ բարդ հաշվարկ է իրանից ենթադրում։ Այդտեղ կարա լինի սխալ, կարա լինի սխալմունք, կարա հաշվարկի ժամանակ մեկի ձայնը սխալ հաշվի, մեկինը շատ հաշվի, կարա 50-ի տեղը 49 տեսնվի, կարա անվավեր քվեաթերթիկը վավեր համարվի, որտեվ օրինակ եթե 49 հոգու ընտրի պատվիրակը, դա անվավեր է։ Ու նմանատիպ սխալմունքներ լինում են ու հա կարա լինի այդպիսի սխալմունքներ, բայց դա ժողովրդավարության մաս է։ Մեր նախորդ ընտրությունները վարչության այնքան անբասիր են եղել, որ նույնիսկ ամենաընդդիմադիր լրատվականները, բացի ինչ-որ մատից ծծած ինչ-որ նյութերից, ոչ մի բան նույնիսկ չեն կարողացել նորմալ հորինեն այդ ընտրությունների հետ կապված։ Հիմա էլ մեր ամբողջ քվեարկությունը լայվով է ընթանում, բոլորը, յուրաքանչյուր քաղաքացի աշխարհի ցանկացած ծայրից կարա մտնի տեսնի այդ լայվը, թե ոնց են մարդիկ քվեարկում, մեր հաշվարկն էլ է լայվով լինելու, մարդը կարա ամբողջ պրոցեսը ինքնուրույն նստած հաշվի, քանի հոգի մտավ ընտրատեղամաս, քանի քվեաթերթիկ հանեցին, քվեաթերթիկը հանելուց կամերային ցույց են տալիս, կարա ինքը ստոպ տա, ինքը նայի քվեարկության արդյունքները, ամբողջ ընթացքում քվեատուփը իր աչքի առաջ, այսքան ժողովրդավարական ընտրություններ, ինչքան մեր նախորդ վարչության ընտրություններն են, ինչքան հուսով եմ ու Աստված առաջ այս մի ընտրություններն են լինելու, շատ դժվար է պատկերացնելը։ Դիտարկում արեցի, ելնելով հենց ձեր թիմակիցների հայտարարություններից։ Մեր թիմակիցները նման հայտարարություններ չեն արել։ Դուք մեր թիմակիցներին հայտարարություններ եք վերագրում, որոնք նրանք չեն արել։ Պարոն Ալեքսանյան, իսկ այս ընտրություններին ինչ որ հնարավոր է կտրուկ այդպես փոփոխություններ, օրինակ առանցքային դեմքեր, ովքեր դուրս մնան քվեարկության արդյունքում։ Իհարկե, ամեն ինչ ընտրությունը ենթադրում է, որ ամեն ինչ էլ հնարավոր է։ Հիմա գնացեք մեր ընտրողներին հարցրեք, ում եք ընտրել, կա պարզվի առանցքային ինչ որ ձեր պատկերացմամբ առանցքային ինչ որ մեկին չեն ընտրելու ու հենց այդ է ընտրության իմաստը, որ ընտրությամբ մարդիկ որոշում են, կուզեն այսպես կորոշեն, կուզեն այնպես կորոշեն։ Իսկ հաշվարկ ինչպես է լինում, պարոն Ալեքսանյան։ Նախորդի պես, Նախորդի պես եւ ամբողջ քվեարկությունը կավարտվի, առանձին օրերով հաշվարկ չենք ունենալու։ Ամբողջ քվեարկությունը կավարտվի, քվեաթերթիկների սկանավորման եղանակով, հետո նաեւ ձեռքով հաշվարկի տարբերակով, ամբողջությամբ երկար պրոցես է, բայց որը Բաներ էլի ճշտում էլ, իսկ արդեն վերջնական ցուցակ ամբողջական տեսքով երբ կհրապարակվի, պատրաստ կլինի։ Դե երբ որ երկրորդ փուլի քվեարկությունն էլ լինի այդ ժամանակ։ Ընդհանուր ցուցակը կհրապարակվի։ Պարոն Ալեքսանյան, սա կարծեք թե կուսակցությունների պատմության մեջ նոր ներդրված մեխանիզմ է, ինչին սա կնպաստի հետագայում այդ կուսակցություններին։ Ես կարծում եմ կան կուսակցություններ, որ փորձել են սրա իմիտացիան իհարկե անեն, բայց ակնհայտ է, որ այդ կուսակցությունները մոտ չեն եղել ժողովրդավարական մոդելին ու առհասարակ կապ չեն ունեցել ժողովրդավարության հետ, իրանք ինչ-որ իմիտացիաներ բնականաբար փորձել են անել, բայց սա հենց ինքնին բան է, էլի, մեսիջ է մեր քաղաքացիներին, որ սիրելի քաղաքացիներ, չի կարող ժողովրդավարական լինել մի թիմ, որ ինքն իր ներսում ժողովրդավարական չէ։ Այսինքն, եթե թիմը ինքն իր ներսում իր ուժերի բաշխվածությունը չափում է օլիգարխիկ կլանին էս կամ էն պատկանելիությամբ, օլիգարխիկ կլանում էս կամ էն մասնաբաժինն ունենալով կամ փողի չափով, քսակի չափով, ավելի մեծ քրեական հեղինակություն լինելով կամ մնացածով, այդ թիմը չի կարա երկրի համար ժողովրդավարական մոդել բերի կամ ժողովրդավարական մոդել կառուցի։ Մեր կուսակցությունը իր ներսում էլ ամեն ինչ չափում ժողովրդավարական մոդելներով։ Պարոն Ալեքսանյան, ոչ կուսակցական այս գործընթացի հետ կապված մի հարց, երեկ մեր ձևով շարժումը, Ուժեղ Հայաստան արդեն հայտարարեց իր վարչապետի թեկնածուի մասին, Սամվել Կարապետյանն է։ Ձեր դիրքորոշումը այս առումով եւ արդյոք իսկապես լուրջ մրցակից չունեք արդեն դուք, որովհետեւ հանրային հարցումներով տարբեր սոցիոլոգներ նշում են, որ իսկապես նրա քվեն բավական բարձր է հանրային տեսանկյունից։ Հարգելի գործընկերներ, թույլ տվեք ասել, որ Սամվել Կարապետյանը չի կարող լինել Հայաստանի Հանրապետության վարչապետ կամ վարչապետի թեկնածու։ Ու դա ամրագրված է Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ եւ օրենքներով, որտեղ ինչ որ դա Սահմանադրագետները երեկ այլ բան են ասում։ Ուրեմն սահմանադրագետները լավը չեն։ Կներեք, ես այդ դետալների մեջ չեմ մտնելու, ես Արամ Վարդևանյանը չեմ, Արամ Վարդևանյանին են միլիոններ տալի, թող Արամ Վարդևանյանն էլ նստի իրանց բացատրի, որ Սամվել Կարապետյանը չի կարող լինել վարչապետի թեկնածու եւ չի կարող լինել վարչապետ Հայաստանի Հանրապետությունում։ Այլ պետությունում գուցե եւ կարող է, Հայաստանում չի կարող։ Ասում են շատ կհավաքեն ձայն, գնանք այդ նորմը կփոխենք։ Ես էլ ասում եմ, չի կարող նա լինել Հայաստանի Հանրապետությունում վարչապետի թեկնածու եւ վարչապետ, ինչպես ինքը չի կարող։ Սամվել Կարապետյանը չի կարող լինել վարչապետի թեկնածու Հայաստանում։ Ֆիլիպ Կիրկորովը չի կարող լինել վարչապետի թեկնածու Հայաստանում։ Վլադիմիր Սոլովյովը չի կարող լինել վարչապետի թեկնածու Հայաստանում։ Պարոն Մադուրոն չի կարող լինել վարչապետի թեկնածու Հայաստանում, իսկ հիմա պարզ է ամեն ինչ։ Այսինքն հնարավոր է թեկնածուն չգնաց։ Ժողովուրդ ջան, ֆիզիկապես անհնար է, որ նրա թեկնածությունը ինչ-որ տեղ գրացվի, որովհետև դա սահմանադրությամբ եւ օրենքներով արգելված է, չի կարող այդ մարդը լինել թեկնածու, չի կարող լինել վարչապետ եւ վերջ։ Ինքը, Կիրկորովը, Սոլովյովը, Մադուրոն, Իլոն Մասկը, ոչ մեկ նրանցից չի կարող լինել։ Սա ինձ մա պարզ բան եմ ասում։ Շնորհակալություն։